Դեմքեր դեպքեր ու կյանքի միայն իրական պատմություններ յուրաքանչյուր երեկո ATV-ի եթերում բարև ձեզ, դուք միացել եք հայկական հեռուստատեսության Թիվ 1 Talk Show-ի ձեզ հետ Իսաբաց լուսամուտներն են։ Արման Անտոնյանի ծնվելուց միայն մի քանի տարի հետո ծնողները նկատեցին երեխայի տարօրինակ վարքագիծը։ Փոքրիկ Արմանի սիրելի խաղալիքը ոչ թե ավտոմեքենան էր, այլ տիկնիկը։ Այժմ նա 24 տարեկան է եւ առաջին անգամ Արման Անտոնյանը միայն երկրի գլխավոր թոք շոույում է խոստովանում իր մեջ ապրող երկու սերերի եւ իր ծանր ապրումների մասին։ Մարմին, որում ապրում եմ, թեմայի սկանդալային բացահայտումները կիսաբաց լուսամուտներից ներս։ Այսօրվա մեր հերոսների անունները փոխված են եւ նրանք ներկայանալու են դիմակներով դիմավորում ենք այսօրվա մեր հերոսը Արման։ Բարև Արման, շնորհակալ եմ կիսաբաց լուսամուտներին դիմելու համար։ Արի հասկանանք սկզբից, երբ կարծեցիր, որ դու խնդիրներ ունես։ Խնդիրները սկսվել են մանկուց։ Արդեն մանկուց ես զգում էի, որ իմ մեջ ավելի շատ կանացի հատկություններն են, շատ աղջիկական, քան արական։ Ավելի շատ խաղում էի աղջիկների հետ, քան տղաների, ու ընդհանրապես իմ զգացմունքները, այսինքն տղաների հանդեպ էր ավելի շատ, քան ավելի շատ ասելով նայց տղաների հանդեպ, ոչ թե աղջիկների։ Հիշում ես առաջին նմանատիպ դեպքը, երբ դու գուցե քեզ անսովոր զգացիր, չգիտեմ ինչպես է դա լինում, հա, թե դա քո համար շատ էլ սովորական վիճակ էր։ Երբ ես հիշում այդ ամենը, երբ պատմում ես, հա, հիմա պատմում ես, որ տարիքից ես հիշում, երբ դու ինքդ հասկացար, որ ինչ որ մի բան սովորական կամ ընդունված չէ, ինչպես մյուսների ընկերներիդ շրջապատիդ մոտ։ Առաջին անգամ ես ինչ հիշում եմ, այսինքն ինչ հիշում եմ, դա սկսվում է 5 տարեկանից, 6 տարեկանից, ես հաստատ չեմ հիշում, էլի։ 6 տարեկան, 5 տարեկան, այսինքն նենց էր, որ ասենք ինչ որ տղա, որ ես տեսնում եի, իր հանդեպ զգացմունք էր առաջանում։ 5 տարեկանում ոչ թե զգացմունք, այլ ասենք համակրանք, էլի, 5 տարեկանում ասելով, հա, էլի, ինչ որ այդ տեսակ, ինչ որ զգացմունք, չգիտեմ, չեմ ասում թե ես ինձ, բայց ինչ որ փոքր զգացմունք։ Երբ ես առաջին անգամ ինքդ քեզ դա խոստովանել, որ դու, այսինքն այդպես է, չէ՞, ասում են մասնագետները, որ մի բան է, որ դու դա գիտակցում ես, մի բան է, որ դրա հետ կարողանում ես համակերպվել։ Դա ես ինձ խոստովանել եմ մի քանի տարի առաջ, այսինքն ես ամբողջ կյանքում էլ ինձ աղջիկ եմ զգացել, բայց խոստովանել եմ, ինքս ինձ ընդունել եմ, որ ես տենց եմ, դա եղել է մի քանի տարի առաջ։ Դու այսօր 24 տարեկան ես։ Ահա։ Ավարտել ես դպրոցը, զոհում ես բարձրագույն ուսումնական հաստատությունում, եթե կուզես ցանկություն կունենաս, կարող ես ասել ինչ մասնագետ ես դառնալու։ Չեմ ուզում։ Դպրոցում ինչպիսին էր վերաբերմունքը, դասարանցիները ինչ կերպ էին քեզ վերաբերում, եթե դու ասում ես, որ տարբերվում էիր, սիրում էիր աղջիկների հետ ավելի շատ ժամանակ անցկացնել, աղջիկական։ Դասարանցիները ընդհանրապես ոնց որ սովորաբար, այսինքն տղաները վերաբերվում են բացասական, ոնց որ պետք է վերաբերվեն, այսինքն դու ճնշված ես զգում ամբողջ ժամանակ, ու ոնց որ դու ինքդ քո տեղը չես գտնում, քաղաքին չի հանգստանում, հենց թեկուզ դպրոցում։ Այսինքն ամեն օր ճուզելով ես դասի գնացել։ Ամեն օր չէ, կարող է 5 օր ճուզելով, 2 օր ուզելով։ Ի՞նչն էր փոխվում այդ վերջին օրը, երբ ամեն ինչ լավ էր լինում։ Դե որ վատ է լինում, հետո լավ էլ է լինում, այսինքն հիմնականում նենց էր, որ երբ որ աղջիկների հետ էի խաղում, ավելի շատ ես ինքս ինձ էի ճնշված զգում, որ իմ մարմինը ու արականա, բայց իմ մտածելակերպը, իմ ուղեղը, իմ հոգին կանոջ։ Իսկ եթե դու տղամարդ ես ծնվել, ի՞նչ է նշանակում, ես ուզում եմ հասկանալ, ոնց ես դու գիտակցում, որ քո մոտ, չգիտեմ, կանոջ մտածելակերպ է։
Ինչու՞մ է դա դրսևորվում, ինչով։ Դե հենց նրանով, ասենք, որ ինչ-որ տղայ է լինում, ես իրան նենց եմ վեր, ասենք, աղջիկը ոնց է, ասենք, ամաչում ատողուց, կամ ասենք, կաղա տղեն ինչ-որ բան խոսա, որ տղաներն են իրար հետ խոսում, աղջիկա մոտ խոսա, աղջիկը իրան մի քիչ անհարմար զգա այդ տեսակ, հետո նրանով… Օրինակ ինչ տեսակ խոսակցություններից ես վածկում, երբ տղաները քո մոտ խոսում են։ Ինչ տեսակ, ասենք սեռական, ինչ-որ խոսակցություն, ասենք խոսում են ինչ-որ աղջկա մասին, որ աղջկա հետ սենց, այդ… Երբ խոսում են սեռականից, դու ամաչում ես։ Որոշ չափով, որոշ ժամանակ։ Իսկ որոնք են քեզ հետաքրքրող թեմաները։ Արվեստ ավելի շատ։ Իսկ ինչ թեմաներով ես դու շփվում ընկերների, եթե ունես ընկերներ, ընկերների հետ, բարեկամների։ Հիմնականում ես սիրում եմ հոգեբանական թեմաներով խոսալ։ Դու միակ երեխան ես ընտանիքում։ Մի երեխա ես ընդամենը։ Չես ունեցել քույր, եղբայր։ Չէ։ Կասես մայրիկին, հայրիկին, գուցե նրանք զգացել են, թե դու ես ինչ որ մի օր ասել դրա մասին։ Զգացել եմ, որ ինչ որ բաներ կա իմ մեջ, որ ես ունեմ, ասենք, կանացի ինչ որ հատկություններ, բայց որ կոնկրետ հենց դե շատ երեխեքի մոտ է լինում, որ հետո, ասենք, փոխվում է ինչ որ, իսկ հետո ես արդեն ասել եմ նենցա, որ ես եմ պատմել։ Ո՞վ է առաջինը նկատել, մայրիկը թե հայրիկը քո այս տեսակ առանձնահատկությունը կամ տարօրինակությունը։ Դե, բնականաբար երևի մայրիկը ավելի շատ։ Մայրիկը։ Իսկ ինչ ասեց, ինչ որ քայլեր էր ձեռնարկում։ Քայլ, ուրեմն ես բան հասունացումից հետո պարկել եմ հիվանդանոցներ, նևրոզով, դեպրեսիա, նևրոզ, այսինքն բուժել են ինձ, տարբեր սրսկումներ, տարբեր տեսակի բուժումներ, բայց ընդհանրապես ոչ մի արդյունք չի եղել, ու բան ոչ ոք կոնկրետ բան չի ասել, թե ինչի մասին է խոսքը։ Քեզ արդեն մասնագետները հարցեր ունեն։ Ես այսպես մի հարց ունեմ, այ ասում եք, որ դուք զգացիք, որ դուք աղջկա մտածելակերպ ունեք, ամաչում եք, երբ տղաները խոսում են աղջիկների մասին կամ սեռականությունից, դա միայն քիչ է, դուք 24 տարեկան եք, սեռական ցանկություն ձգտում կա տղաների նկատմամբ։ Հա, կա ու ընդհանրապես, երբ որ ես պատկերացնում եմ ինչ-որ սեռական հարաբերություն, ես պատկերացնում եմ, որ ես կին եմ ու տղամարդու հետ եմ։ Իսկ կանանց աղջիկների նկատմամբ ոչ։ Բացարձակ, բացարձակ։ Եղավ, շնորհակալություն։ Իսկ սեռական հարաբերությունների մեջ եղել եք մինչ 24 տարեկան, այսինքն այսօր դուք ունեք սեքսուալ փորձ։ Հա, այո։ Դե կարծում եմ այլևս հարց տալու, այսինքն պատասխան ստանալու կարիք չկա, թե ինչ սերի հետ, չէ՞, ենթադրում եմ, որ արականի։ Մեզ հետ է նաև այսօր Վրեժը Շահրամանյան, ով շատ լավ ծանոթ է ձեզ, ձեր պատմությանը, որովհետև դուք եղել եք նրա պացիենտներից։ Վրեժ, բարի երեկո։ Մենք այսօր ծանոթանալու ենք Արմանի ընտանիքին, այն պատմությանը, նախ եւ առաջ ինչ ես հիշում այս տղայից, երբ առաջին անգամ նա եկավ քո մոտ ու ինչ գանգատով։ Սկզբնական շրջանում դիմեցին մեզ, որ փորձենք հասկանալ իրավիճակը եւ ներկայացվել էր խնդիր, որ փորձենք օգնել, որ տղան ավելի առնական դառնա, մտածելակերպը փոխվի, այսինքն ի սկզբանե խնդիր չի եղել սեռափոխության կամ տրանսսեքսուալիզմի մասին խոսք չի եղել։ Եվ ամենասկզբից իհարկե զրուցելով մեր այսօրվա հերոսի հետ, տպավորություն էր ստեղծվել, որ գործ ունենք սեռադերիային վարքագծի խանգարման հետ, մասնավորապես սեռադերիային վարքագծի տրանսֆորմացիայի հետ, երբ որ տվյալ սեռի ներկայացուցիչը ունի ոչ իր սեռին բնորոշ վարքագծ, կապված մի շարք հանգամանքների հետ եւ սոցիալական եւ սեռական դաստիարակության։ Հերոսի հետ միայն ես չեմ աշխատել, նաեւ մեր կոլեգաներից մեկն էլի աշխատել, մենք միասին ենք փորձել օգնել, քանի որ ընտանիքի պատմությունը բավականին ծանր է։ Ո՞վ է այս ընտանիքից դիմել ձեզ։ Սկզբնականում հերոսն է դիմել, հետո նաեւ հոր հետ եմ զրուցել, փորձելով օգտակար լինել սեքսոլոգիական տեսանկյունից, ավելի ուշ, երբ որ արդեն դիմել են խնդրով, որ
ախտորոշումը կայացվի որպես տրանսսեքսուալիզմ, իհարկե առաջինը ինչը փորձել ենք անել, դա առաջին հերթին բացատրել, որ դա բավականին լուրջ ախտորոշում է եւ այդ ախտորոշման հաստատման համար պետք է անցնել բավականին երկար ճանապարհ, նախ գլխավոր հոգեբույժը պետք է զննի նոր ախտորոշի, որովհետեւ տրանսսեքսուալիզմը արդեն այն ախտորոշումն է, որի դեպքում պետք է անձին վիրահատեն, սեռը փոխեն։ Բայց մենք էլի այն կարծիքին էինք, որ այստեղ գործ ունենք սեռադերային վարքագծի խանգարման հետ ու փորձեցինք, այսպես ասած, հետ տանենք այդ որոշումից, որի դեպքում ավելի հեշտ կլիներ հարցը լուծել, քան այստեղ։ Ընդամենը մի քանի վարկյանից դուք հնարավորություն կունենաք ծանոթանալու մեր հերոսի ծնողների հետ։ Ինչ կպատմեն մայրն ու հայրը։ Հեռու չգնաք, մարմին, որում ես ապրում եմ։ Հարյուրավոր մարդկային ճակատագրեր, տասնյակ օդում կախված հարցեր, որոնք երկար ժամանակ փնտրում էին լուծման տարբերակները, այս ամենն արդեն անցյալում է։ Կիսաբաց լուսամուտներ, հայկական հեռուստատեսության TV1 Talk Show։ Մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը։ Ցանկացած հարց ունի պատասխան, մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխանություններ։ Դուք մենակ չեք։ Զանգահարեք մեզ 093 կամ 096 49 33 17 եւ 060 50 33 17։ Հետևեք Կիսաբաց լուսամուտներին համացանցում։ Միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային Սարդոստայնի հեղինակավոր կայքերում։ Գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Արման, ես առաջարկում եմ քո հայրիկին տաղավար հրավիրել, նա եւս այստեղ է եւ որոշել է խոսել այն ամենի մասին, ինչ կատարվում է քո հետ եւ նրա ընտանիքում։ Պայմանական անունը մեր հերոսի հոր դրել ենք Կարեն։ Դիմավորենք պարոն Կարեն։ Բարև ձեզ, պարոն Կարեն։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ինձ համար ամենաշոկայինը այն էր, որ դուք որպես հայ տղամարդ, չգիտեմ, ընտանիքի գլուխ, հիմնադիր, ի խոսքով տղամարդու այն կերպարը, որ մենք սովոր ենք հասարակության մեջ տեսնել, այսօր որդու կողքը կանգնած եկել է կիսաբաց լուսամուտներ, որ տղան կարողանա սեռափոխություն անել։ Դուք ո՞նց հասկացաք, երբ սկսվեց ձեզ մոտ այդ կասկածները, պարոն Կարեն։ Կասկածները սկսվելա իր հայտնելու ինքնը, ասել, որ սենց բան կա։ Ինչ տեսակ եղավ այդ խոսակցությունը, հիշում եք։ Մենք իմացել ենք մի 3 տարի առաջ։ Նա հող էր նախապատրաստում, չգիտեմ, թե միանգամից եկավ եւ միանգամից ասեց այդ ինֆորմացիան։ Ո՞նց է մարդը։ Միանգամից իմացել ենք, հիմա այնց չգիտեմ ես, չեմ հիշում այդ պահը ո՞նց ստացվեցի։ Իմացանք, ասեց իմացանք, որ այսպես բան կա։ Հետո իր մոտ նևրոտիկ բաներ կար, այտենց ներվային վիճակեր, ասենք չէր կարում շատ շփվեր, չէր կարում շատ դուրս գար։ Նևրոտիկ ասելով ի՞նչ նկատի ունեք, այսինքն վարքագծի մեջ, պահվածքի մեջ, ի՞նչն էր, որ ձեզ ստիպում էր անհանգստանալ, բժիշկ։ Ներվային վիճակեր, ինքը իրան վատ էր զգում, վատ էր զգում, չէր կարողանում շփվել մարդկանց հետ, չէր կարողանում նայել մարդկանց երեսին, ասենց էս տեսակի բաներ կար մոտը։ Ես ուզում եմ հասկանալ ձեր առաջին ռեակցիան, երբ որ, չգիտեմ, դուք 21 տարեկան է եղել տղան, որ իմացել եք դրա մասին, հա։ 21 տարի մտածել եք, չգիտեմ, առաջին իսկ օրը ուրախացել եք, որ արու զավակ եք ունեցել, այսինքն սովորականի պես, հա, ես ստանդարտ կերպարն եմ նկարագրում։ Ուզում եմ, չէ, նման բան իմանալուց հետո չես կարա քեզ լավ զգաս, դա անհնար է, որ դու քեզ լավ զգաս, սկսում ես մտածել, բայց կամաց-կամաց սկսում ես հաշտվել այդ իրականության հետ, որ այտենց բան կա։ Դու սկզբից չես իմանում որտեղից իմանաս այդպես բան կա, բայց հետո հանկարծ պարզվում է ու դե քանի դեպքեր կան, չգիտեմ, ծայրահեղ արտահայտություններ կտամ, կսպանեմ, ես չգիտեմ, դու իմ զավակը չես, այսինքն մոտավորապես ես դու չես կարող, ես չեմ կարա տամ իմ երեխանը, ես չեմ կարա տամ սպանեմ, ոնց տամ սպանեմ։ Հիմա ես ամեն կերպ աշխատում եմ իրան օգնեմ,
Ամենքերբ հանգստացնեմ, ինքն էլ անընդհատ վատ վիճակի մեջ է։ Ձեզ որևէ մեկը չի ասում, տվեք սպանեք։ Ես հիմա ընդամենը պատկերացնում եմ նստած մարդիկ հեռուստացույցի այն կողմը, ինչ հարցեր մոտավորապես կարող են բարձրացնել, հա։ Յուրաքանչյուր տղամարդ նստած օրինակ նայելով ինչ կարող է ասել, կամ մտածելով, որ իր որդին մի օր կգա եւ նման բան կհայտարարի։ Դե հիմա կարող է եւ այտենց էլ լինի, հիմա ձեզ ոչ մեկ ապահովագրված չի ես բանից։ Ամեն մեկի հետ մոտ էլ կարող է այս բանը պատահել, ու պետք է լավ նայել այս բանին։ Շատ լավ։ Եթե մարդիկ կան սկսում են վատ մտածել, դե ինչ անես։ Բնությունը տենց է ստեղծվել, ոչ մի բան չես կարող անել։ 3 տարի առաջ որ ինֆորմացվել եք, ինչև է դուք ինչ տարօրինակություն եք նկատել ձեր երեխայի վարկագծում։ Դե տարօրինակությունը այն է եղել, որ ասենք ինքը մի քիչ սիրուն էր, կողքից ասում էին աղջկա նման, հա, այսպես բաներ եղել է։ Ես ասի վարկագծում, կողքից ասելու մասին չի խոսքը։ Ինքն իր վարկագծում դպրոցը գնաց է 5 տարեկանից, այս տղան ասում է, որ ինքը ունեցել է խնդիրներ։ 5 տարեկանից դուք նկատել եք այդ խնդիրները։ 5 տարեկանից միգուցե ինքը սխալում է, 5 տարեկանից դժվար թե երեխան, ասենք կարող է լինի 3-րդ դասարանից, 4-րդ, այդ հնարավոր է, բայց միանգամից 5 տարեկանում որ զգա, դա մի քիչ դժվար է հավատալ, էլի։ Չգիտեմ, կարող է ինքը տարիքը մի քիչ բանալ։ Եվ երկրորդը, որ դուք ասում եք համակերպվում եմ, չեք համարում, որ 3 տարիում ու համարա ոչ մի բան չանելով համակերպվել եմ քիչ բաղ։ Մենք ոչ չենք արել, ինքը հիվանդանոցա պարկել, ամեն ինչ արել ենք, ամենտեղ գնացել ենք հոգեբանների մոտ։ Չէ, ես կարծում եմ, ասում եմ, ուղղակի շուտ չեք հանձնվել։ Ես չեմ հանձնել։ Այսպեսի կատեգորիկ որոշում ընդունելուց առաջ երևի մի քիչ ավելի մանրակրկիտ, մի քիչ ավելի։ Բան Մարդակյան, նկատի ունեք համակերպվելը։ Ասեց համակերպվել եմ արդեն, չէ՞, ասեց 3 տարի ընթացքում համակերպվել եմ, 3 տարի առաջ ինֆորմացվել է, 3 տարվա ընթացքում համակերպվել է։ Ընթացիկ լուրջ ինչ որ այս շուտ չի մի քիչ իմ կարծիքն է նման կատեգորիկ որոշում ընդունելու համար։ Բայց ներոցում պարոն Մարդակյան, կա սահման, որը կարող է համարվել շուտի կամ ուշի։ Այդպիսի սահման չկա, ուղղակի մենք որ նախորդ քննարկում ու նայում ենք, ես հասկացա, որ դիմել եմ որոշ տեղեր, իհարկե փորձել եմ որոշ բաներ անել, կոնկրետ մեր արգաժան բժիշկը շատ դրական մոտեցումը ցույց տրվել է, այսպես պետք է հետևողական շարունակել միգուցե այդ ուղով։ Այլ ոչ թե նման կատեգորիկ խնդիր լուծել, որովհետև նման սերադերային խանգարումներ, որ մարդիկ ախտորոշել են, նրանք երևի թե ճիշտ են, ինչ որ ցոտկի մասնակետ են էլի։ Խնդրեմ վրեժ։ Սկզբնական շրջանում, որ մենք սկսեցինք աշխատելը, բավականին լարված վիճակ էր հերոսի մոտ, եւ դեպրեսիվ ֆոն կար, եւ միևնույն ժամանակ նաեւ նյարդային լարված վիճակ կար։ Մի որոշ ժամանակ նաեւ հոգեթերապևտիկ սեանսներ են արվել, փորձել ենք բացատրել վիճակը, միևնույն ժամանակ նաեւ հանգստացնող ֆարմակո դեղորայքային թերապիա է ստացել ու կապը կընդհատվեց։ Հերոսը դադարեց գալ, մտածեցինք երևի միգուցե ինչ որ մի շրջանում ավելի լավ է զգում իրեն եւ հետ է կանգնել։ Բայց վերջին անգամ մեր զրույցի ընթացքում, որ հանդիպեցինք, մոտավորապես 1 տարի էր անցել մեր նախորդ հանդիպումից հետո, զրուցեցինք եւ հասկացանք, որ որոշում են կայացնել, որ սերափոխվեն։ Ես իհարկե ասացի, որ դա լուրջ ախտորոշում է եւ պարտադիր պետք է հոգեբույժի կոնսուլտացիա, որից հետո նոր կարելի է հաստատել, արդյոք սա տրանսսեքսուալիզմ է թե ոչ։ Դու հաստատ ես քո համար որոշել, որ ուզում ես կյանքի որոշակի հատվածից հետո կնոջ մարմնում ապրել։ Հա, ես որոշել եմ ու ես հոգեբանի մոտ արդեն հոգեբանի մոտ եմ գնում արդեն մոտավորապես 6 ամսվա, 6 ամիսա գնում եմ ու 2 ամիսա արդեն ես խոսում եմ իր հետ այդ թեմայով։ Դա մի փոքր պարզաբանություն է, հիմա ինձ մոտ հոգեբանի տեղեկատվական թերթիկն է, որտեղ գրված է, որ զրույցի արդյունքում մեր հերոսը տեղեկացված է բարդություններին եւ հետեւանքներին։ Հա՞, ես մի քիչ լավ չեմ հասկանում, ու ոչ մի բան գրված չի, ինչ փոփոխություններ կամ ինչ գործընթացա տեղի ունեցել կոնկրետ հերոսի հետ։ Տեղեկացվել հետևանքների եւ բարդություններին կարող էին մեր արգարժան բժիշկներն էլ, այդտեղ խնդիր չկա, չեմ կարծում, որ դրա համար հատուկ հոգեբանի խորհրդատվություն է պետք, էլի։ Չկա, նման բան չկա գրված, այդտեղ գրված է
հոգեբանի զրույցի ընթացքում տեղեկացվել են բոլոր հետևանքների բարձունների մասին, կյանքի որակի եւ կենսակերպի փոփոխություն, կյանքի տևողության փոփոխություն, հորմոնալ կախվածություն, շրջապատի կողմից անընկալում, հիասթափություն չիրականացված սպասելիքներից, ֆիզիկական եւ սեքսուալ անբավարարվածություն։ Պարոն Թաթևոսյան ցանկություն ունի պատասխանելու այդ գրվածքին։ Ես ուղղակի ենթադրում եմ, որ այդտեղ զգուշացվածային մասին, եթե ինքը կատարի տվյալ վիրահատություն, այսինքն փոխի իր սերը ինչ հնարավոր բարդություն է, որ նա կարող է հիասթափություն ապրի, հորմոնալ կախվածություն, քանի որ պետք է ինքը հորմոններ ստանա հակառակ սերի, դրա մասին է զգուշացված, որից հետո ինքը համաձայնվել է։ Ես եթե կարելի է ուզում եմ մի բան այստեղ շեշտել, ուշադրություն դարձնել, այո, մեր հերոսի հոր վրա իր ասածները ավելի շուտ, որ ինքը համաձայնվել է այդ վիրահատությունը կատարել, դա կողքից ճիշտ է, հեշտ է քննադատել, որ այ հայ տղամարդը ոնց է այսպես համաձայնվել, բայց դա ինքը ինձ թվում է կամքի ոչ թե մեծ ուժ, այլ մեծ սեր ունի որդու նկատմամբ, որ գնացել է այդ հաղթարել է իր արժանապատվությունը, ասենք մի կոմա դրել եւ մտածում է, որ ոնց անի, որ իր երեխայի համար երջանկություն ապահովի։ Միգուցե այդ որոշումը ինքը կայացել է շատ դժվար մտորումներից հետո, շատ ծանր ապրումներից հետո, բայց այնուամենայնիվ իր մոտ սերը հաղթել է իր որդու նկատմամբ։ Արման, ես ասեմ, ես երկու ամիս հոգեբանի հետ խոսալով, այդ հոգեբանը, որը այդ թուղթը գրել է, ստորագրել է, այդ հոգեբանը խորհրդակցել է այն հոգեբանի հետ, որի հետ ես երկու ամիս խոսացել եմ, ու նոր այդ որոշումը կայացրել է։ Այսինքն նույն հոգեբանը չի արել որոշումը։ Չէ, այդ հոգեբանը, որ մեկի հետ խոսել եք, մյուսը փաստաթուղթը ստորագրել է, խոսել է այն հոգեբանի հետ, իրամուտ ես գնացել եմ։ Ցավալի է այն իմաստով, որ այսօր երիտասարդ, որը կարող է լինել շատ լավ ընտանիքի հայր, ունի հիվանդություն, չեմ զլանակ ասեմ, որ իրապես սա հիվանդություն է, եւ այդ հիվանդությունը շատ ցավալի է։ Կա մի փաստ ըստ աստվածաշնչի, բնականաբար եկեղեցու տեսանկյունից որևէ ձևով ընդունելի չէ այս փաստը, որևէ ձևով հիվանդություն է, այո, հիվանդություն է եւ կա, բայց աստվածաշնչում Պողոս Առաքյալի Կորինթացիներին ուղված առաջին թղթում գրված է. Չգիտեք, որ Աստծո տաճար եք դուք եւ Աստծո հոգին է բնակվում ձեր մեջ։ Եթե մեկն Աստծո տաճարն ապականի, ապա Աստված էլ նրան կապականի, որովհետև Սուրբ է Աստծո տաճարը, որ դուք եք։ Հետևաբար, որևէ ձևով սեռափոխությունը ընդունելի չէ եկեղեցու տեսանկյունից։ Շատ ցավում եմ, շատ վատ է, բայց այնուամենայնիվ ես դիմում եմ ընտանիքի հորը նաև, որ պետք չէ այսքան շուտ հանձնվել, կարելի է տղայի հետ աշխատել, կարելի է տղային իրոք տղամարդ դարձնել։ Իմ խորհուրդը է, հնարավոր է, կարելի է եկեղեցին չի ընդունում, բայց իմ Աստված ընդունում է։ Չգիտեմ դու իմ Աստված ասելով ինչ նկատի ունես, բայց ամեն դեպքում եկեղեցի ասելով ես ասում եմ Աստվածաշնչյան այն տողերը, որը գրված է Աստծո շնչով, հենց այն Աստծո շնչով, միգուցե որը որ դու ես ասում։ Դե այն Աստծո շնչով, ես իմ Աստված ասելով, ես ի նկատի ունեմ, որ ես որոշել եմ այն ինչ որ անելու եմ, ես շնորհակալ որ դա իմ Աստված ասելով, ես ի նկատի ունեմ, որ ես աղոթում եմ, ես խոսում եմ Աստծո հետ, ես այդ ի նկատի ունեմ, այդ Աստվածը ընդունում է ինձ նենց, ոնց որ ես կամ, իսկ եթե եկեղեցին չի ընդունում, դա արդեն ներողություն, դու քո ասացիր, որ աղոթում ես, աղոթքներիդ մեջ երբևէ խնդրել ես, որ Աստված քեզ տղամարդ դարձնի? Աղոթքներիս մեջ խնդրել եմ, բայց ես գիտեմ, որ այդպես բան չի լինի։ Ուրեմն դու ճշմարիտ քրիստոնյա ես, որովհետև ճշմարիտ քրիստոնյան, երբ որ աղոթում է, երբ որ աղոթում է, ինքը վստահ է, որ իր խնդրվածքը կկատարվելու է, որովհետև ամեն բան Աստծո ձեռքում է։ Աստված ստեղծեց մարդուն կենթանության շունչ փչեց վրա, Աստված ասեց, թող մարդ լինի եւ եղավ մարդ։ Եթե ամեն օր նույն բանը խնդրում ես Աստծուց ու տեսնում ես, որ չի լինում դա, արդեն երրորդ օրը խնդրել իմաստ չունի։ Անդադար պիտի խնդրես։
Եթե դու իրոք ուզում ես տղամարդ դառնալ, պիտի անդադար խնդրես, եւ ես քեզ վստահեցնում եմ, որ կլինի քո խնդիրը։ Անդադար կարա խնդրի են մարդով հենց տղամարդը, իսկ ով տղամարդ տղամարդը մարմնի մեջ ա ուղեղը կինա, նա անդադար չի կարա կրկնի։ Իմաստով որ նա անդադար կրկնելու։ Գիտեք, ռոբոտ չէ։ Գիտեք, ռոբոտի խնդիրը չի։ Ոչ մեկ չի ասում, որ դուք ռոբոտ եք կամ որևէ բան։ Կամ եթե դուք տղամարդ եք, խնդրում եք ասել։ Հարցը դրանն է, որ տղամարդ չեմ։ Արման, իսկ ի՞նչ ես կարծում, եթե դու դառնաս կին, ենթադրյալ եմ ասում, հա, դու կլինես երջանիկ, ինչպես ես պատկերացնում, որ դու պիտի ապրես դրանից հետո։ Եթե դու ունես, չգիտեմ, երազանքներ, նպատակներ, որոնցից մեկը, հա, գլխավորը, եթե տենց կուզես ասել։ Իմ նպատակը նրանում է, որ ես Հայաստանում չեմ մնալու, քանի որ Հայաստանում այս հարցի վերաբերյալ դրական մոտեցում չկա, դրական, այսինքն մարդուն չեմ վերաբերվում որպես մարդ, երբ որ ինքը ունի սենց խնդիր։ Իսկ նպատակները, այսինքն ես երբ որ ինձ պատկերացնում եմ կին, ես լրիվ հանգիստ եմ ինձ զգում, այսինքն կնոջ մարմնի մեջ ես հանգիստ եմ, իսկ երբ որ ես տղամարդ եմ, ես ճնշվում, երբ որ ես չգիտեմ թե ես ով եմ, այսինքն մարմնով տղամարդ եմ ու հոգով կին, տենց ես ճնշված եմ, ես չեմ կարող մարդկանց հետ շփվեմ։ Եթե դու դառնաս կին, ի՞նչ անուն ես ուզում ունենալ։ Կարմեն։ Կարմեն։ Ինչու՞։ Ինչու՞ հենց Կարմեն։ Ինձ դուր է գալի։ Կարմեն օպերա։ Երբ որ դու ասում ես, ես կնոջ կերպարի մեջ ավելի ինձ կոմֆորտ կզգամ, դու եղել ես կնոջ կերպարի մեջ, դու գիտես դա։ Այսինքն, երբ որ ես հակրում եմ ինչ-որ շոր, որը կանացի ավելի, ես դրա մեջ ավելի շատ ավելի կոմֆորտ եմ։ Խոսքը միայն շորերի մասին է, այդ դեպքում ինչի ես մարմինը ուզում փոխել։ Մենակ շորերի մասին չի խոսքը, մարմինը չեմ եղել, բայց երբ որ ես պատկերացնում եմ, որ ես լինեմ կին ու անեմ այն ինչ որ անում եմ, այսինքն քայլեմ, չգիտեմ, ամեն ինչը, պարեմ ինչ որ անում եմ, այդ ամեն ինչը, երբ որ ես անեմ որպես կին, դա իմ համար հանգիստ է, իմ հոգին հանգիստ է տենց։ Դու մայրիկի զգեստներն ես փորձում, թե քեզ համար կանացի զգեստներ ես գնել։ Չէ, ես կանացի զգեստներ չեմ գնա, այսինքն կան իմ զգեստների մեջ, որ կանացի են, որոշ չափով կանացի են։ Դու դրանք կկրում ես առօրյա կյանքում, թե փակ տարածքներում։ Փակ տանը։ Հիմա ինչպես է ձեր տղանի են տանը դրսևորում, այսինքն ինչ տեսակ է նրա առօրյան։ Նա դուրս է գալի, շփվում է մարդկանց հետ, դասի է գնում, սովորում է ի վերջո։ Քիչ է գնում դասի, դժվարությամբ է գնում, մարդկանց հետ չի կարում շփվի։ Ես առաջարկում եմ եւս մեկ փոքրիկ դաթար, որից հետո կիսաբացը վերադառնում է եթեր, եւ այս պատմության ամենացավոտ կողմը՝ մայրիկը, ինչ է ասելու սեփական գործու որոշման մասին։ Մենք իմանանք փոքրիկ դաթարից հետո, հեռու չգնանք։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, դուք դիտում եք հայկական հեռուստատեսության Թիվ 1 Talk Show-ն, այսօր մեր տաղավարում տղա է, որը պատկերացնում է իր կյանքը այսօրվանից հետո որպես աղջիկ։ Ինչու՞։ Արման Անտոնյանի ծնվելուց միայն մի քանի տարի հետո ծնողները նկատեցին երեխայի տարօրինակ վարքագիծը։ Փոքրիկ Արմանի սիրելի խաղալիքը ոչ թե ավտոմեքենան էր, այլ տիկնիկը։ Այժմ նա 24 տարեկան է եւ առաջին անգամ Արման Անտոնյանը միայն երկրի գլխավոր թոք շոույում է խոստովանում իր մեջ ապրող երկու սերերի եւ իր ծանր ապրումների մասին։ Մարմին, որում ապրում եմ, թեմայի սկանդալային բացահայտումները կիսաբաց լուսամուտներից ներս։ Արման, կիսաբաց լուսամուտների թիմը հանդիպեց նաև քո մայրիկին, հայրիկը համաձայնեց ներկա գտնվել այստեղ, ընկերուիներից այդ մեկը պիտի գար, բայց որոշ խնդիրներ ծագեցին վերջին րոպեին, մայրիկը ոչ մի կերպ համաձայնություն չէր տալիս գալ եւ համաձայնեց միայն մեջքով նստած տեսախցիկին հարցազրույց տալ կիսաբաց լուսամուտներին։ Խնդրեմ, նայում եք էկրանին, խոսում է Արմանի մայրը։ Բայց մի կարծում էր իրա մոտին, դա քչկական տենց երևույթն էր, բայց տենց խորը չէր, որ ասեիր, որ դա խորն է, էլի։ Հետո որ մեծացավ, ինստիտուտի ժամանակ մեկ ուսանում էր, ասենք չէր շփվում, տենց ընկերներ չուներ, ընկերուհիներ, էլի մեր հետ էլ չէր տենց շփվում, ու ոնց որ այդ ժամանակ արտահայտվեց այդ ծերական զարգացման շրջանում, էլի, փոքր ժամանակ քիչ էր նկատվում, էլի։
Միրա այդ նրվայի վիճակը, նևրոս վիճակ էր, մենք հիվանդանոց հետ բարկացրեցինք, մի քանի տեղ ասեցին նևրոս վիճակը իրա մոտ, ահա որ այդ իր այդ ագրումներից այդ վիճակից նրվային երևույթներ էր մոտելի, շատ նրվային բնույթի, որ իրա լինում ոչ որ հետ, ոչ իմ հետ, ոչ մի բաց չի խոսում, այդ հենց վիճակը. Ներվային նույնիսկ ասեմ ագրեսիվ վիճակը մոտը է, այդ իր ագրումներից տալիսա նման երևույթներ մոտը։ Բացատրել չեմ կարա, էլի, չեմ կարա, ասեմ ինչ սարսափելի վիճակը։ Իրատեսկը շատ սիրուներում դեպի աղջկականներ էի արտաքինը գնում։ Բայց ասենք այդ ձևերը բանը կար մոտ է, այդ աղջկական շարժումները ձևերը, բայց ինքը լրիվ պարպակվել այդ մեջ չի արտահայտվել, ասեն ծնողներին, որ իմ մոտ ինչ ա կատարվում, իմ հոգու մեջ ինչ ա կատարվում, որ մենք իմանանք, ես էլ մտածում էի, ասում էի երևի տենց ուղակի ձևերը, էլի, ինքը չէր ասում ես, որ մենք իմանանք, այդ տենց վիճակ էր, չէր ասում ես, Ես կարծում եմ մամայի արցունքները դու բավական հաճախ ես տեսնում տանը, հա, այդ առիթով զրուցելուս։ Հա, երբ որ ասենք իմ մոտ ընկճված վիճակ ա, երբ որ ես չեմ կարող շփվեմ, դրանից արդեն իր մոտ առաջանում է դեպրեսիա։ Այսինքն այդ պահին ինքը իրան վատ ազգում, որ ես չեմ կարող շփվեմ, մեկուսանում եմ։ Հիմա սիրում ես ինչ-որ մեկին, կա մեկը, որին հավանում ես գուցե։ Կա մեկը, որին հավանում եմ, բայց չեմ մտածում, որ հետո ինչ-որ բան կարա իր առումով լինի։ Ահա։ Այսինքն ես պլաններ ունեմ այդամ Եվրոպա, երբ որ ամեն ինչ վերջանա, գնալու եմ Եվրոպա։ Այսինքն երբ որ վիրահատությունը լինի։ Դու դա արդեն հստակ ես քեզ համար որոշել։ Հա։ Իսկ գիտես միևնույն ժամանակ, որ դու բավական մեծ փորձություններով պիտի անցնես, և միայն քո ցանկությամբ չէ, որ այդ որոշումը կարող ես կայացնել։ Բժիշկները պիտի այդ հնարավորությունը տան, որ դու սեռափոխություն անես։ Գիտես դրա մասին։ Հա, գիտեմ, բայց հիմա, երբ որ իմ մոտ այն տեսակ վիճակ ա, որ ես ճնշված եմ ինձ զգում, մեկուսացած եմ զգում, չեմ կարող մարդկանց հետ ազատ շփվեմ, երբ որ հոգիս հանգիստ չի, արդեն այդ հետագա վիրահատության հետ կապված, չգիտեմ, հորմոնների ընդունման հետ կապված այդ դժվարությունները, արդեն երբ որ ես կլինեմ ես, արդեն դրանք ոնց որ այդքան էլ… Արման, դու մեր զրույցի գերակշռող մեծամասնությունը պնդում ես, որ դու կին ես, այդպես ես զգում, երբևիցե փորձել ես պայքարել դրա հետ, այսինքն չհամակերպվել։ Փորձել եմ պայքարել դրա դեմ, բայց դա նենց է, որ փորձել եմ, բայց դրա դեպքում ավելի վատ եմ ես ինձ գնում։ Ինչ ես արել և ինչ է ստացվել։ Այսինքն ես փորձում եմ տղա լինեմ, բայց երբ որ փորձում եմ, այդ վաղ ինձ ավելի վատ եմ զգում։ Ինչ ասել է տղա լինել, այսինքն ինչ ես անում, որ տղա լինես։ Տղա լինել, այսինքն պահել ինձ տղու նման, չգիտեմ, շարժումները տղու նման, այսինքն մտածեմ տղու նման, ինչ որ աղջիկ իմ դուրը գա, այդ ամենիցի ժամանակ ես շատ վատ եմ ինձ զգում, իմ մոտ կարա առաջանա սրտխառնոց դրանից,
չգիտեմ, ճնշումս բարձրանա այդ վիճակից, ինչ-որ վատ զգացողություններ։ Երբ որ ես լինելով կին, փորձեմ նաև հակառակը լինեմ։ Խնդրեմ։ Մի հատ բան եմ ուզում ասեմ, ուրեմն մենք ստեղ ունենք դիագնոզ դրած տրանսսեքսուալիզմ հասկացողության։ Ինձ իմ համար մի հատ անհասկանալի բան մնաց, թե ինչ բուժում է սկսվել։ Ինչ էնդոկրինոլոգի կողմից ինչ բուժում է սկսվել, որտեվ եթե դիագնոզը չկա դրած տրանսսեքսուալիզմ, ոչ մի տեսակի ընթացք տալ այդ հարցին չի կարելի։ Այ վերցնենք մեր հոգեբանին, չէ՞։ Խոսքը գնում է հոգեբանը մինչև չդնի դիագնոզը տրանսսեքսուալիզմ, իրավունք չունի ոչ մեկ, ոչ էնդոկրինոլոգը, ոչ պլաստիկ վիրաբույժը, ոչ մեկ իր դերը չի սկսում այդ բուժման մեջ։ Ինչ բուժման մասին է խոսքը գնում։ Որքան է տևում սեռափոխությունը, որքան ժամանակ է պետք, որ տղան սեռափոխանակությունը տևում է մոտավորապես մի 14-ից 15 ժամ կարող է պատահի, հա։ Դա տեխնիկական մասն է։ Դա, բայց դրան օրգանիզմը եւ մարմինը պիտի պատրաստի։ Շատ բաներ է պատրաստվում դրան։ Որքան է դա տևում։ Ունեմ իմ մասնագիտության կողմից, եթե դա դիտենք, դա զուտ տեխնիկական մասն է։ Բայց մեծ դեր է խաղում էնդոկրինոլոգը, մեծ դեր է խաղում հոգեբանը, հոգեբուժը։ Ի նկատի ունեմ մինչև ու չկա հստակ սահման, թե օրինակ 1 տարում է, 1 տարում է անցնում մարդ այդ փուլը։ Կոնկրետ այտենց բան գույություն չունի, որ ասենք խոսքի օրինակ մի ամսվա կամ երկու ամսվա կամ մի տարվա ընթացքում է դա դառնում։ Ամեն մեկի համար դա ինդիվիդուալն է, բայց ես ուզում եմ ուղղակի հասկանամ ինչ բուժում է սկսվել։ Հայաստանի Հանրապետություն այդ իրավունքը գույություն չունի տրանսսեքսուալիզմ, то есть սեռափոխանակության իրավունքը Հայաստանում իրավունք չունենք տենց բան անելու, որովհետև պասպորտի հետ կապված, անձնագրի հետ կապված խնդիրներ կան եւ այդ օրենքը պետք է հանվի ազգային ժողովի կողմից։ Պլաստիկ քիրուրգի մոտ ես գնացել եմ, ինքը ուղարկեց ինձ հոգեբանի ու էնդոկրինոլոգի մոտ։ Ես գնացի հոգեբանի մոտ, երբ որ հոգեբանը այդ թուղթը տվեց, ստորագրեց տվեց, բան էնդոկրինոլոգը արդեն թղթի մեջ ասաց, որ ես գրեմ, ես անունս։ Ես նորից եմ ուզում հասկանամ, հոգեբանը ուղակի զրուցել է հետ այդ ես թուղթն ա տվել, հա։ Զրուցել է իմ հետ։ Սա քո հետ աշխատող հոգեբանը չի, այն հոգեբանը չի, ով քեզ ճանաչում ա, ով քո հետ ինչ որ ժամանակ անց է։ Իսկ հոգեբանը ինչ աշխատանք է տանում։ Քեզ փորձում են հետ կանգնեցնել այդ մտքից, հա, քեզ հարմարացնել քո տղամարդկանց հարցերով, թե ուզում ես քեզ պատրաստել վիրահատությանը, նոր կյանքին։ Ինչ կոնկրետ վերջի հոգեբանը տվել է ուղակի թուղթը, այսինքն պատրաստել է վիրահատությանը, որտեղ սա ուղակի սպրավկա է տվել։ Ես տենց եմ հասկանում։ Իմ հոգեբանը, որի հետ ես 2 ամիս աշխատել եմ, ինձ բան անընդհատ փորձում էր հակառակը համոզել, որ ես հակառակ բաններ համոզում, որ չէ։ Ես ցավում եմ դրա համար, որ հոգեբանը այդպեսի աշխատանք է կատարել։ Այստեղ երևի ճիշտ կլինի, որ դուք հոգե վերլուծաբանի մոտ գնայիք, որը կփորձեր հասկանալ օգնել ձեզ, ոչ թե ձեր որոշումը փոխելու վրա ձեր ինչ որ մի մտնոլորտ է ստեղծվել, որ կարծես թե ինչ որ սարսափելի բան է լինելու, բոլորը։ Եթե ու կարծիք եք ուզում արտահայտենք, ուրեմն հոգե վերլուծաբան կլինի թե բիոթերապես, դա չի կարևորը։ Կարևորը նա, շատ կարևոր է, խնդրում եմ ընդհատեք, շատ հոգե վերլուծաբանը ընդհանրապես բավականին տարբերվում է հոգեբանի աշխատանքից։ Հոգեվերլուծաբանը աշխատում է անգիտակցական բովանդակությունների հետ, անգիտակցական ցանկությունների։ Հոգեբանը չի կարող աշխատել այն բաներ, որը հասկանալի չի նույնիսկ ռացենտի համար։ Բայց սա բացարձակ գիտակցական է։ Հիմա ես դա եմ ուզում ասել։ Թվում է, ինչու է այդպեսի տրամադրությունը բացական, այսինքն հետ կանգնեցնել երիտասարդին ճանապարից, որովհետև մտածում եմ, որ ինքը դա իր կամքով, գիտակցական կամքով ինքը ուզում է փոխի իր ասը, բայց բացարձակապես դա իրականությանը չի համապատասխանում։ Ինչպես ասենք, թե բնածին արատները, երբ մարդը մեղք չունի, որ ինքը ծնվում է առանց օրգանի կամ մի օրգան ավել, այս նույն իրավիճակն էլ հոգեբանական զարգացման հետ է կատարվել հերոսի հետ։ Նրա մոտ մանկական տարիքից անկախ իր կամքից զարգացել է կանանցություն։ Մենք տեսնում ենք, չէ՞, մեր դեմ նստած է նրա ժեստերը, խոսալու ձևը, նստելու ձևը, ինքը կինը, ինչ պատրաստել, դուք ասում եք, ինչքան ժամանակ է պետք պատրաստել։ Դրա հարցը բավականին բարդ է եւ բժշկական տեսակետից, եւ մասնագետը դա կասի։ Կինը, ինչի մասնագետները իրականում պիտի ասեն, բայց միևնույն ժամանակ չմոռանանք, որ Հանրապետությունում, ինչպես հասկացանք, նման
օրինակ վիրահատությունների հնարավորություն օրենքի չի տալիս։ Տեսեք, մենք խոսում ենք հանդուրժողականության մասին, բայց կարծես կա անհանդուրժողականության մթնոլորտ։ Պետք է հանդուրժել մարդուն, որովհետև նա մեր շրջապատի, մեր մարդը, Աստուծո ստեղծած մարդն է, իր ուրեմն թերություններով, իր շեղումներով, որոշ հարցերում ճիշտ է, կոռեկտ է համեմատել հիվանդության հետ, ես համաձայն եմ, որ մեր Տեր Հայրը ասեց։ Քանի որ ինչպես մյուս հիվանդությունները մենք չենք այսպես ագրեսիվ վերաբերվում մյուս հիվանդությունների, օրինակ տուբերկուլոզին կամ ուրիշին, նույնն էլ պետք է այստեղ հանդուրժել։ Ուրիշ հարցերում էլի պետք է հանդուրժել, բայց ոչ թե իրան զրկել հասարակության անդամից ինչ որ բացական վեր։ Նա կարող է շատ լավ մասնակից լինի, լավ ասենք թե կոմպյուտեր իմանա, լավ իրավաբան լինի, կամ ուրիշ ասենք թե լավ արեստավոր լինի, պետք է հասարակության մեջ տեղ ունենա։ Այլ ուրիշ բանը չհանդուրժել երևույթը, քանի որ դա պատկաբեր չի, դա այսպես Աստվածը հաճո չի, ճիշտ չի, քրիստոնեական չի, դրա համար պետք է մենք պայքարենք, այսինքն լուսավորչական աշխատանք տանենք ընտանիքներին։ Այսինքն դուք պատկանում եք այն բանակին, որը համաձայն է, որ յուրաքանչյուր անձ կարող է որոշել եւ փոխել իր սեռը։ Ոչ թե որոշել գիտակցական կյանքում, եթե նա զարգացել է այդպես անկախ իր կամքից, ուրիշ բան է, եթե տղամարդ արդեն տղամարդ որպես եղել է ինքը իրեն իրացրել է եւ հետո իր այդ կյանքը, վարկը, ցոփշ վայր կյանքը վերայն բանի, որ ինքը հաճույք չի ստանում ուզում է տղամարդկանց հետ էլ պարկի, դա արդեն իհարկե այլանդակություն է, դա իր կամքովը, բայց ինքը զարգացել է այսպես իր կամքից անկախ մանկական տարիքից շատ գործոններ են ազդում։ Այդ տեսեք էնդոկրինոլոգի մոտ է եղել, հնարավոր է որ հորմոնալ խանգարումներ ունի, ինչ մեղադրենք իրան այդ բանի համար, որևէ մեկը այստեղ մեղադրելու համար չէ, կարծում եմ հավաքված։ Այո, հոգեբանական գործունեությունն էլ նշանակություն ունի, ընտանիքում էլպեսի բաներ ենք կատարում, մենք չենք կարող, դա հոգեբանական խոշորացույց է պետք, որ մենք տեսնենք ինչ է կատարվել։ Սեռական ուրեմն կյանքը, սեռական զարգացում, ֆսիխոսեքսուալ զարգացում է կոչվում դա հոգեվերլուծության մեջ, շատ զգայուն է եւ նա կարող ամեն րոպե շեղվի այդ զարգացման ընթացքում, եթե նա երեխաները ֆիքսվում են, ասենք թե ինչ որ երևույթի վրա, ասենք բռնությամբ սեռական ակտ կամ իրենց նկատմամբ սեռական ոտնձգությունը կատարում կամ ինչ որ բաներ են տեսնում, նա կարող է ֆիքսվել մնալ։ Շնորհակալություն պարոն Թաթևոսյան, վրեժ խնդրեմ։ Մենք քանի որ բազմիցս զրուցել ենք հերոսի հետ այդ առանձնահատկությունների մասին, նաև պարտադիր վերջին մեր հանդիպման ժամանակ ասել ենք եւ հիմա էլ հիշեցնեմ, որ մինչ գործին ընթացք տալը, մասնավորապես վիրահատության դիմելը, որը կատարվում է արտերկրում, առաջինը պետք է դրվի ախտորոշում։ Ախտորոշումը պետք է դնի բժիշկ հոգեբույժը, ոչ հոգեվերլուծաբանը, ոչ հոգեբանը, ոչ սեքսոպաթոլոգը։ Սա այս ախտի կամ հերքի, այս պաթոլոգիան, եթե հաստատվի կամ երկի, պատկանում է հոգեբուժական խանգարումներին, տրանսսեքսուալիզմի մասին է, եւ ունի իր կոդը F64-ը, որի համար պետք է գլխավոր հոգեբուժի կոնսուլտացիան, մենք իրենց էլ ասել ենք, որ գնացեք դիմեք գլխավոր հոգեբուժին, որը կամ կհերքի կամ կհաստատի, որից հետո նոր արդեն ընթացքը կլինի հետեւյալ, այսինքն պետք է արդեն փաստաթղթային փոփոխություններ կատարվեն, որից հետո գործին կցվում է հոգեբանը, որը պետք է պատրաստի անձին փոփոխություններին, իսկ փոփոխությունները հսկայական են։ Եվ նաև ասել ենք, որ միշտ հաշվի առեք, որ սեռափոխությունից հետո շատ դեպքերում լինում են խորը հիասթափություններ ստացված պատկերից։ Եվ այսինքն մարդիկ փոշմանում են։ Այո, փոշմանում են, դա էլ ենք զգուշացրել, որ դրա մասին էլ մտածեք, իհարկե հոգեբանը պետք է այդ ուղղությամբ ավելի շատ աշխատի, որովհետև եղել են դեպքեր, որ արտերկրից վերադարձել են վիրահատված, սեռափոխված, խիստ դժգոհ ստացված տվյալներից եւ բանը նույնիսկ հասել է սուիցիդի։ Իսկ կա կրկնակի վիրահատության հնարավորություն, այսինքն դառնալ տղամարդուց կին եւ այնուհետ կնոջից նորից տղամարդ։ Արդեն նման դեպքերում կա նման բան գրանցված։ Որ մենք չենք գրանցված։ Չկա որևէ։ Լավ, քանի որ մեր զրույցը մոտենում է ավարտին, Արման, եթե դու եկել ես այսօր քո, չգիտեմ, կյանքը, ներքինը, ապրումներն ու հույզերը հանրության սեփականությունը դարձնելու, դա երիտե մի նպատակ է հետապնդում։ Ինչի ես դու այսօր այս ամենը պատմում ամբողջ Հայաստանին եւ սահմանների դուրս գտնվող մեր հայ բարեկամներին։
Ես գնացի էնդոկրինոլոգի մոտ ու վերջնական ինքը հոգեբանի թուղթը վերցնելով ասաց, որ պետքա հորմոններ ընդունեմ արդեն ու գրեց հորմոնները, սկզբում ինքը շատ փոքր թիվ էր ասում, որ այդ հորմոնները արժեն, բայց հետո երբ որ ես գնացի հորմոնները գնելու, արդեն պարզվեց, որ դրանք արժեն 63,000 դրամ ամիսը այդ հորմոնները։ Ու ես հնարավորություն չունեմ հիմա այդ հորմոնները գնելու, դրա համար ես չգիտեմ ինչ անեմ։ Կա ինչ-որ բան, որն առաջինն ես որոշել, եթե քո ուղին անհակտելի է, հա, ինչպես դու ես ասում, քո որոշումը, ով էլ որ ընդունի կամ չընդունի, դա ինչն է առաջինը, որը դու կնոջ կերպարում անելու ես, որն է այդ գործը։ Արվեստ։ Կարելի է ես ասեմ։ Ինչ ես, ահա։ Ինքը իրան հանգիստ կզգա, այսքան խոսակցությունից պարզ է, որ ինքը այդ դերում հանգիստ կզգա իրան։ Հանգիստ կզգա իրան, իրա մարդ կզգա, ասենց ասած, էլի, մարդ կզգա պրոստը։ Հիմա այս դերում ինքը իրան մարդ չի զգում։ Դուք պաստորեն ուզում եք, որ որքան էլ որ դժվար ու շատ դժվար է ինձ համար, բայց ես դուք ունենաք Կարմեն անունով աղջիկ, որն ապրելու է, որ դա է ելքը, էլի։ Հիմա կարող է ուրիշ ելք էլ կա, ես չգիտեմ, բայց ես այս պահին այդ եմ տեսնում ելքը, որ ինքը իրան լավ զգա, երջանիկ զգա։ Ըստ ընտրությունը պետք է կատարվի։ Կամ ինքը պետք է մնա այսպես դիպողական եւ տարապի ամբողջ կյանքում միգուցե ուշտի դեր փորձի, կամ էլ հայրը գտնա, որ պետք է անցնել այդ դժվար ճանապարհը, այդ որոշումը իր երեխայի երջանկության համար։ Հոգեկան շատ հիվանդությունների ժամանակ լինում են սեռական աղավաղումներ, բայց անգիտակցական վիճակում, որոնք բերում են դեպրեսիայի, նեվրոզների։ Երբ որ այդ վիճակը դառնում է գիտակցական, մարդը գիտակցում է, որ իր մոտ ինչ-որ ուրիշ մղումներ են, ոչ նորմալ, կարող է սուբյեկտիվ հանգստանա, բայց արդեն առաջանում է կոնֆլիկտ հասարակության հետ։ Հիմա այս մարդը այդ փուլումա, որ պետք է այդ հարցը լուծի, եւ այդը օգնում է իրան։ Թույլ կտաք ես կարծիքով։ Խնդրեմ, պարոն Մարտ։ Շնորհակալություն։ Ուրեմն ես նորից չեմ տեսնում տարբերությունը հոգեբանության, եստեղ մի բան հասկացա, որ ամենակարևոր հոգեբուժի եզրակացությունը չլինելով գնացել են հաջորդական մյուս էտապներով։ Սա առաջինը, ինչ կուզեի ասել։ Երկրորդը, սա պրակտիկայում ընդունված կարգ է, երբ որ մարդը իր խնդիրները լուծելու համար, իսկ երեխան ունեցել է խնդիրներ սերահասունացման շրջանում, ստեղ նկարագրվեց սոցիոֆոբիա, որը որ ունեցել է ինքը, եւ շատ այլ բարդույթներ, մարդը փորձում է փախնել, հա, իրականությունից։ Հաճախ մենք դրա համար տեղափոխվում ենք մի երկրից մյուսը։ Ու տվյալ դեպքում մարդը ուզում է մարմինը փոխի, դրա հետ կապելով իր բոլոր սպասումները, իր բարդույթների լուծումները եւ այլ եւ այլ։ Կարծում եմ եւ համոզված եմ, որ եթե տվյալ դեպքում ճիշտ աշխատվի երիտասարդի հետ, իհարկե արդեն բավական ժամանակ անցել է եւ իր բարդույթների լուծումը տրվի եւ երեխան կարողանա կոմֆորտ ապրել այսօրվա դրությամբ հասարակության մեջ, ինքը այսքան համոզվածությամբ չի գնա այդ քայլին, որովհետեւ եթե այսօր 60,000 դրամի հորմոնների համար մենք արդեն խնդիր ունենք ֆինանսական, դո ինչպես ենք մենք պատկերացնում վաղը դրա պլաստիկ վիրահատությունը, որը մի քանի տասնյակ պարադոքներով շատ ավելի բարձր թիվ արժի շատ ուղղություն, հա, ու դա շատ ավելի երկարատև գումարների հետ է կապված։ Ավելի էժան չի դիմել մի արեստավար հոգեբանի ու ուղղակի լուծել խնդիրը հոգեբանի շրջանակներում։ Դու կարծում ես հնարավոր է այդ հարցը լուծել հոգեբանին։ Կարծում եմ դերևս, նույն էս հաղորդման շրջանակներում դժվար է նման պատասխանատու արտահայտություն անել, որտեղ շատ կարճ հանդիպեցինք, շատ ինչ որ կարծ զրուցեցինք, բայց կարծում եմ, որ այսքան որպես այդպես այն ուժելի է, եթե տղամարդը ցանկություն ունի դառնալու կան։ Եթե տվյալ դեպքում հոգեբուժի եզրակացություն չկա, որտեւ մարդիկ ձգտել են, այսինքն եթե իրանք ունենային այդ եզրակացությունը, դա այսօր բնականաբար ուրեմն չի եղել այդ եզրակացությունը, ուրեմն չի տրվել այդ եզրակացությունը, դա բնականաբար ուրեմն սա լուծում ունի, էլի։ Շնորհակալ եմ բոլորի կարծիքների եւ հրավերն ընդունելու համար։ Քեզ քո գործերում հաջողություն եւ իհարկե ուշ պայքարելու համար, թե տղամարդու եւ թե կնոջ կերպարում։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար։ Կիսաբաց լուսամուտների այսօրվա իրականում շոկային թողարկումը մոտենում է իր ավարտին, մենք սպասում ենք ձեր արձագանքներին։ Եթե դուք ունեք հարցեր, որոնց պատասխաններ եք փնտրում, մենք կփորձենք դա անել ձեզ հետ միասին։
զանգահարեք կամ գրեք մեզ։ Այսօր այսքանը, կհանդիպենք, ցտեսություն։